Double 7. Kes Hasanali, du Hasanali. Իսկ այժմ շատ հետաքրքիր եւ շատ արտասովոր իրավիճակ Women's Club-ի բեմում։ Բեմը հարթակում են Bonin, Ponch-ը, Zara-ն եւ Sona։ Մտարկա just love, love։ Բարլոս։ Մերս բացելով ընկեր։ Հարա դեմ ինչև այդ Գևորիկը տվեց, արա հոգիներս հելա, որը սարևար, այնքան շատ էր առը, ինչև բաժնեց բան մոտս ավոշում, հասա։ Դու ես ասել լավ բանը։ Օպե ասմա փղի кайֆա տանլի։ Այդ ո՞ն արա, քնջի թա աճելու կտնելիս։ Չէ, արա մկներից սկսել ենք վախնալ։ Լուրջս ասում ես։ Անցած անգամը պես չի լինի, չէ՞։ Խիանցած անգամ ինչ էր եղել որ։ Հենց էտա ոչ մի բան չեղա։ Արա չէ, արա ասմա սրանից Snoop Dogg-ին են հույրասիրե։ Քաշելա, այնենց кайֆա տվե Արտո Թունջբոյաջանի սաղ երկերը ծերիստեր ջոգելա ապա։ Լուրջս ասում։ Զրիվ չա։ Դելը հան, հան տնակ ինչ են կանում։ Ապա բայց տունը մարդ չկա, չէ՞։ Ջենգեր տնեցիկ դիլիջան են գնացել, մենակ տատինա տունը այն է սենյակը տելևիզորը նայում ընկեր, թե բոմբը կցես չի լսի։ Հաստատ ապա։ Հա, ընկեր, հանի դու բոմբը, հանի տնակ ինչ են կանում։ Ապա լավ դի գոնը քերելնեք բալկոնում ծխենք էլի, հոտը չեն գնի, ստը տատուտ քիթը հասնի, գայինքն էլ ուզի, արա այդքան չկա կարոշին։ Քել ընկեր, լավ մնա։ Քենը տանք ման դամփան գան։ Լավ մնա։ Ոյ, լավ նա։ Ահա։ Ամուսը գտի կտալի գիտես։ Անաբայ լավ բան ա տվե Գևորիկը։ Գևորիկո, ո՞վ։ Ոնց ո՞ բանը, մենք երե որ տվել են էս բանը ախմե։ Ահա։ Մորցա պայտակ։ Արանգեր արի տելևիզոր նայենք էլի ապը։ Արա գժվելս էտի կանդիկ ցաների պուլտնա։ Արա ես մի կալան են տելևիզորի պուլտը մանգան։ Անի կանդիկ ցաներ նայենք ինգե։ Արա լավ ռադար ասանով նորմալ բան ցույց չեն տալի օսա։ Ապը կարող են իշնենք մի քիչ մանգանք։ Ում ապը։ Ամեն հաջողություն ախպերիշներ։ Ինչ մանգան դու։ Արա ապես լիֆտերից վախում եմ, չեմ կարող ապա։ Հա լիֆտից վախում ես, ընկեր, ոտով կիշնենք։ Արա լավ օրսարև երկրորդ հարկից այդքան իշնենք, արա։ Արտուր! Մայ օրսանեմ ես ինչ ձենն եմ ասում։ Արտուր! Ինչ չտա մի գեբրիկը։ Կանդիցաներից ես ձեն, արա։ Ինչ էլ է տատս ու մեռում եմ բալե շատ վատ եմ։ Հենա հայ լավ չեմ։ Ապելը մի հատ գնա ջուր բեր էլ է տատին։ Այ սա բերեմ ախպեր ուրսա։ Լավ կանց է սա դա։ Այ մեռում եմ ի՞նչ լավ։ Դու ես ինչ զակե տանդի։ Ես ինչ զակե տանա։ Բայ դրա վախտ այ տղա դարլես ցիլիստ գլխիս ջուր։ Ատուն մար պտի բերին անա։ Կարլի լավ էլի օրը սա։ Դու բերար դենզիկից կվերի դեսա օրը սա։ Անը տատես է սա գբերիս։ Հոգիս թռնեմ լավ չեմ։ Դու տիպես անընկեր ես։ Ապրես լավ չեմ։ Այ լավ չեմ բալես։ Անելի դուխը մարամոլ։ Վայ օրը սա բալ։ Բալես լես 2 մետր եկել եմ։ Նայ դես ոտերը սուրելա։ Ոտերը ուռելա։
Ana kırıldı mı lesin? Onu sevmeyeceğiz de kadar mı? Ay. Onu zvotur. Ay ne kormun öyle lan gelin. Hiç laf çem zangi hore toğga tağı. Ana tantız de bunu samika. Ampe niye diye şem kana hore sen çok sam kapalı etkilen. Ah bu pes mi zangi papa inelli du zangi. Zangi. Ah işte zangi. Zangi. Laf çi. O kisele tarnama. Babcan. Babcan. Tatim vatı çela. Կարող է տանենք մորգ։ Ոչ, տատին երկու տարի առաջ մահացել է։ Անակրել են քուրն է զանգի արա։ Իմ պապային պետք է զանգես իմ տատին։ Վանա։ Ջա, կներես։ Այն մյուս պապայիս պետք է զանգի։ Դավայ, ցավը տանեմ։ Սորի, բարա լավ արա շարես անում։ Շատ վատ եմ, հոգիս էլ է առանց ստրախով կա թռնեմ արա։ Բալես, աչքիս ճնշում սանք է, գնակու խրեմի քաղցր բան բեր դնեմ բերնիս։ Քաղցր ես կբեր։ Նա բերն են ինգերը։ Տատս։ Այ։ Սինուն ցել է ստացի ճանաչում։ Ապե մորս էլ չկտա ախվե։ Մորս էս անգան։ Բալես մի բան արա պրկի տատի գիտ լավ չէ։ Այ որս են եմ անատանեն չիք է թարսի պես գնացել են դիլի ճանը։ Զագեք սկորի։ Սկորին որ նա կրլ է։ Շտապ։ Դե զանգի շտապ։ Ուր։ Անա ինչ է կտա։ Ապես զանգի շտապ օգնություն մի հատ ընկեր շուտ։ Օգնություն, օգնություն։ Դրա համարը ո՞նց է։ Մենք 03 098-ով Ana toşne çemi şun kırle. Ay orası ağır. Lava pes pahsi es. Gidem urzangem. Zöğünü sun çor, yer çor, tar çor, var çor, su çor. Eto men zangım kırle. Aren mir demi şenki rafo in. Eti bıjışkakan navar. Eti skorri hamara kima na hasta. Ay tığa içek xosum. Kızvelek zangi mek zero irek. Mek zero irek. Aper osta basik orası. Uğri zangi. Ay sırtas vay. Ay koş kez vay. Koğaz vay. Bağırın siz. Çok güzel. Ո՞նց է։ Լավ, լավ, մերսի, ծավը տան։ Մենք լավ չենք։ Վատ ա մարդացել։ Արուն ազգանուն։ Մանուկյան Կարլեն Գեղամի ծավը տան։ Ana kırlı kona çe tatunuz pati hasız. Orası bağız ağır. Ansa şu. Ara karnelen. Hele o parçan spaka kuruk can mi verken. Onca tatu tamın ara. Ape onu yese çöğün. Tati anım az kumet vonsa. Vay ta kemer esit yazka. Orası soru vel çes yaşım. Boğosyan yugaber. Որսերը չեմ կարա ասեմ դեպի այս ասե փողոցան յուղաբեր գրի այս ակտյուրին ստե բանենց ես ասա փողոցան յուղաբեր լվատացե անա կրնլավլ Հասեն խաղաղ դոնի 31 Խաղաղ դոնի արա այդ ժամը Էկեք էլի Այ Հենա դևերը հել է տրնգի են պարում Լավ չեմ զգում ինձ ազիս ջան աչքիս բաներ ա երևում Արա տա ջան եթե աչքիդ բաներ արա ուրեմ սաղ թույն ա ծավը տանը Որը մի Քևորի գնա I love you. Tati, she's in a panic, Josu, why?
Ferişka, mi bana asma? Ara diyor, senle mi olur ne olur? Sana şara dürücün neyiz ya? Ağabeyçen Ali Bey, bak ya. Apele afkarın engevurik. Esmeş Arturik'i tatı vatıtsın abi. Vay zala. Տատունը եք տվեց ծխի։ Արա դու ուջը ջե չենք տվեց ծխի արա։ Բա ինչ արա, կեր է լա։ Ապեն ոնց որ ոնց արդեն բան ասեմ կզանգեմ։ Ձերը մենակ սմետաններ։ Բարև ձեզ, ով ավատացել։ Սաղը, սաղը, սաղը տանեմ։ Բասեցին կինը։ Անա գրլի ինչ ես խոսում։ Հա, հա, խնդրեմ։ Տատիկս է վադացել, ծանոթացել։ Յուղաբերյան Պողոսն է։ Տատի ջան։ Հա, տատի ջան, ո՞նց ես։ Հեսա, սպասի, սպասի։ Վադեմ ազիզ ջան, սպասի։ Ելեք նո վարկան կնամ։ Ահա։ Խորը շնչի, տատի ջան, շնչի, խորը շնչի, փչի, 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 փչի։ Ահա, խորը շնչի, տատի։ Բայ, բայ, տատի։ Տատի, բայ, բայ։ Բայ, նոր փչի, տատի։ Հազանով փչի, հա։ Լմի ոքը, մյոթ մի խանգարեք, հա։ Տատի ջան, հաց կերել ես այսօր։ Հա, բալ ես այսօր տոլմա եմ սարքի երկու հատիկ տոլմա եմ գերե։ Արա մորս էվ տոլմա գա ձերյանը, մի բերան ասա։ Արա ես չգիտեմ, սա կրուտ են գրմրացին գա։ Լավ, պարզ ամեն ինչ երևի եղանակներից հա։ Տատի ջան, ես դեղը կխմես, հա, ու կդզվես, ամեն ինչ լավ կլինի, ճնշումդ կկարգավորվի, հաճելի հանգստություն կզգաս։ Քուրո ջան, այդ ինչ դեղը, մեր ամենը մարել չկա սրանից։ Մենք էլ ենք ժամանակ։ Քա ժամանակից կոքրի։ Մի ժամից լավ կլինի, տատի ջան։ Մի ժամից։ Անի դիշ պոզնյակ դեղը։ Որը մի ժամ ջան։ Վերջ տատի ջան, մի ժամից լավ կլինի։ Հեսա ես ձեզ կճանապարհեմ քուրս։ Չէ, ես կգնամ շնորհակալ։ Այո, ես մեծ ճանապարհեմ ձեզ։ Հաջողություն ցավ։ Ապե լավ։ Կրլե։ Ես հելն եմ ընկեր, ապը մերկու հատ գործ ունեմ, տատին առողջություն ապրես, ապրես, ավը տանեմ։ Դավ այն ծնողը տանեմ։ Մերսի, որ մեր է տերը։ Ապը լավն այն տատուտ ընկերս։ Դե ինչ, ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը եւ մենք պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին, Լուիզա։ Շնորհակալություն ենք հայտնում Piazza Italia հանրաճանաչ իտալական բրենդին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melinae գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբանի եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Կհանդիպենք։